Հաղորդման հովանավորն է Aeroflexarm վերականգնողական կենտրոնը։ Բարև հարգելի հեռուստադիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը։ Այսօր մենք կզրուցենք կերակրափողի խնդիրների մասին, նաև դրանց չբուժված, չլուծված խնդիրները ինչերի կարող են հանգեցնել մեր օրգանիզմում։ Բարև ձեզ, Արմինե, իհարկե տաղավարում Արմինե Գրիգորյանը ներկայացնելու հիմնական պատճառները, ինչպես նաև թե իրենց կենտրոնում ինչպեսի մոտեցում են ցուցաբերում այս կարգի խնդիրներին։ Խոսենք նախ կերակրափողի ամենատարածված խնդիրներից, որոնք են, որ կոկորտ միացման հատվածը նկատի ունեմ, հատկապես նշիկների, ուրեմն շնչուղիների եւ կերակրափողի միացման կոկորտային այս հատվածը ամենաառաջինն է վերցնում իր վրա հարվածը տարբեր ինֆեկցիաների դեմ։ Եվ իզուր չեմ ուզում այսօր խոսել նշիկների մասին, երևի ամենատարածված պրոբլեմներից է, որովհետեւ այսօր նորից այս դիմակների կրելու շրջանում, ինչպես նաև նույն վիրուսից առաջին հերթին տուժում էր հենց կոկորտի այս գեղձը, և նշիկները անընդհատ կա տարբեր վարկածներ, վիրահատել, հեռացնել, թե չվիրահատել, եթե հիվանդ է, այսինքն ինչ կարելի է կատարել և ինչ ֆունկցիաներ է նա իհարկե իրականացնում։ Նշիկները առաջին, տեսեք, լիմֆոիդ, այսինքն ավշային հյուսվածքն են, որոնք կարդում են օրգանիզմ թափանցած մանրեի ինֆորմացիան։ Այսինքն կարդում են և ուղարկում են ինֆորմացիա մեր գլխուղեղին, մեր իմունիտետին, որ սկսի պայքարել։ Այսինքն եթե ինքը ճանաչում է այդ վիրուսին, այդ մանրեին կամ բակտերիային, սկսում է իր մեջ պահել հարվածել։ Եթե այդ ավշային հյուսվածքը ուժեղ է, նա կարողանում է այդ պատնեշի դերը կատարել և թույլ չտալ։ Կարող է իհարկե լինել ջերմության բարձրացում, կոկորտում, քերոց, խզոց, այտուց, նշիկների թարախային ֆոն։ Այստեղ իհարկե ամենաշատ տարածված բակտերիան դա հիմա ստրեպտոկոկն է, հիմա, որովհետև ստրեպտակոկը թարախային բորբոքային պրոցես առաջացնող բակտերիա է, և նա է, որ կարող է իջնել շնչուղիներով մինչև թոքեր, և թոքերի զորին հատվածում բերել արդեն թոքաբորբերի, ու իհարկե միանալով այլ վիրուսների ու բակտերիաների հետ։ Այ անտեսելով նշիկների խնդիրը, ինչ խնդիրներ կարող են հետևաբար առաջանալ օրգանիզմում։ Եթե տարիներով քրոնիկ տոնզիլիտ է, այսինքն անընդհատ անգինայա տիպ, հա, անգինան սուր տոնզիլիտն է, իսկ քրոնիկը, երբ որ մինչև 7-7.5 ջերմություն պարբերաբար ունենում է կոկորտի ֆոնի հետ կապված, ահա այս օրերին երևի ամենաշատ խնդիրներից էր, որովհետև մարդիկ, ովքեր ունեին տոնզիլիտ, ահա այս փակ վիճակում արտաշնչելով և հետ ներշնչելով այդ ստրեպտակոկերը նորից գրգռում էին իրենց լիմֆատիկ այս հյուսվածքը, հատկապես եթե դիմակը չի փոխվում։ Երևի թե դրա համար պարետվերանայից իր որոշումները և այդպիսի խնդիրներ ունեցողներին թույլատրվեց այն, ինչ պետք է արվի բոլոր առողջ մարդկանց համար, ես համարում եմ միայն սոցիալական հեռավորության վրա է ես մոտակա դիմանալու, հարգելելու, այո։ Իհարկե, ու իրար հարգելիս կարելի է մոտ շփվելիս դնել, իհարկե, բայց ոչ չափից դուրս ժամկետով, որովհետև այս դեպքում դու քո արտաշնչած կեղտոտ օդի ամբողջ արգասիքը հետ ես վերցնում և գրգռում ու առաջին հերթին հենց տուժում է քո նշիկը։ Երեխաների մոտ փոքր տարիքից սկսված ամենաակտիվ գործող գեղձն է և իմունիտետ պաշտպանող, որպեսզի չիջնի թոքեր, չիջնի բրոնխներ, չիջնի նաև սիրտ, որովհետև այդ բակտերիան, ստրեպտոկոկը, այսօր տարածված է որպես սրտի ռևմատիզմ առաջացնող բակտերիան, նաև հոդերի խնդիրներ են ունենում նման մարդիկ, եթե տարիներով ունենում են անընդհատ, օրինակ սեզոնում մի քանի անգամ անգինա վարակվելու սրացման պատճառ։ Արմինե, այդ դեպքում, երբ հեռացվում են նշիկները, եթե դա պարզապես լուծում է այդ պահին ցուցված բժշկի կողմից, նախ մասնագետի կողմից, ինչ է տեղի ունենում օրգանիզմ այդ ֆունկցիան, որ տեսեք, այսօր ես իմ պրակտիկայում ուղղակի ցավոք հանդիպում եմ բազմաթիվ ոչ ճիշտ երևի արված վիրացուներ շատերի մոտ, ու բնականաբար մենք ունենք կոմպենսացիոն, այսինքն փոխարինող լիմֆատիկ հանգույցներ, դրանք այս հարանկանջային, ենթալեզվային, կոկորտի շրջանում, նույնիսկ վահանաձև գեղձի շուրջ ընկած լիմֆատիկ հանգույցներ են, որոնք ցավոք այդ հարվածը շարունակում են իրենց վրա վերցնել, կիսել իրար մեջ և սկսում են ուրջել այդ գեղձերի և լիմֆատիկ համակարգի հատվածները, ընդհուպ մինչև գնում են ծոծրակային լիմֆատիկ հանգույցներ, որոնք սկսում են ճնշել մեր գլուխ գնացող անոթներին, ու մարդիկ, ովքեր ունեցել են այդ խնդիրը, քրոնիկ անգինա, չբուժված վիճակ, եթե գլանները դեռ պահպանված է, հա, նշիկների հարածված անունը, մենք հիմա այսօր առաջարկում ենք շատ հետաքրքիր մեթոդ բուժման, այդ մասին հիմա մենք շատ ենք խոսել, այսօր ավելի կոնկրետ կներկայացնեմ,
Մենք նկատում ենք, որ այդ ծոծրակային ինֆլացիա գեղձերից նույնիսկ ճնշման բարձրացում է լինում միջին եւ բարձր տարիքի մարդկանց մոտ, ովքեր ունեն քրոնիկ տոնզիլիտ, այսինքն անընդհատ գլանները լցվելու, այդ խորոչներում թարախի, կոշտուկների, սննդի մնացորդների ֆոն, իհարկե դա կարող է արտահայտվել նաեւ տհաճ նեխման հոտով բերանի խորոչից, քնելուց են դժվարանում, խրացնելու խնդիր է առաջանում, քթի խորոչի ադենոիդներ, այո։ Ես կցանկանայի ներկայացնել այն սարքը, որը ձեր կենտրոնում կիրառվում է այս խնդիրը լուծելու համար եւ որը ընդամենը 3 օր կիրառությամբ կարելի է շատ երկար ժամանակ, այո, հրաժեշտ տալ նշիկների հետ կապված խնդիրներին։ Իսկապես դրա արդյունավետությունը շատ մեծ է, գիտեմ, որ նաեւ զուգահեռ մշակում եք հանքանյութերով։ Խնդրեմ ներկայացնեք այդ սարքը, ինչ է այն իրենից ներկայացնում եւ նաեւ գնային քաղաքականությունը։ Սա ֆիզիոթերապևտիկ եւ բնական հանքանյութերով մշակման համար իր մեթոդ է։ Իրականում հենց կոկորդի, եթե նշիկները դեռ կան եւ պահպանված են, ինչ վիճակում է լինի հյուսվածք այս հանքանյութերի ազդեցությամբ, սկսում է շատ ուժեղ ռեգեներացիա։ Նախ նրանք ուժեղ անտիսեպտիկ ազդեցություն ունեն, ոչնչացնում են մեծ քանակով բակտերիաներ, ինֆեկցիաներ, սնկեր, հատկապես եթե վերանի խորոչում լեզվի փառ ունեք, տհաճ հոտ ունեք, նույնիսկ առաջին պրոցեդուրայից հետո կիսով չափ վերանում է։ Բայց քանի որ դուք տարիներով ունեցել եք այդ խնդիրը, նաև մյուս լորձաթաղանթներում են ապրել, բրոնխների, թոքերի, ստորին հատվածի, աղիների, շատերի մոտ, մի զուղիների, այ ասեմ, որ շատ տարածված է աղջիկ երեխաների մոտ կոկորդի խնդիրների հետ զվարանային խնդիրները, պոլիկիստոզները, որտեղ համարում է, որ նույն ստրեպտակոկը կարող է ախտահարել ձվաբջիջը եւ այնտեղ բերել կիստոզ գոյացությունների։ Այս մասին իհարկե կան տարբերելի վարկածներ, բայց շատ եմ նկատել իմ պրակտիկայում, ով որ ունեցել է խնդիր կոկորդի հետ, գրեթե միշտ ունեցել է հետագայում, եթե հեռացրել են գեղձը եւ ժամանակին չի վերացվել ու չի բարձրացվել իմունիտետը ստրեպտոկոկի դեմ որոշ չափով, կարող է իջնել հարվածել միզասեռական համակարգին։ Նույնը նաեւ տղաների մոտ է լինում, մի փոքր այլ ձև, հնարավոր է կիստոզ վիճակներ երիկամներին գնա։ Ուղղակի դա ամենա տարածված խնդիրներն են, որոնք որպես հետևանք չբուժված կոկորդի կարող է մնացորդային լինել։ Երեխաները շատ են բողոքում թուլությունից, մկանային, հոդային ցավերից փոքր տարիքում, բնականաբար ջերմությունը կարող է դառնալ 9.5-40 անգամ եւ այս վիրուսի շրջանում իհարկե շատ դժվար է ծնողին, ավելի են վախենում, մտածում են մի գուցե թե դա ինչ է, այո։ Եվ իհարկե հիմքում որպես կանոն միշտ ընկած է լինում նշիկների բորբոքումը, անչափ տարածված մի պատճառ մինչև դեռահասության ավարտը, այո, երեխաների շրջանում, իսկ այդ ցարքը օգնության հասնի շատ։ Այս մեթոդը ես ուղղակի 4-րդ տարին է, որ կիրառում ենք մեր կենտրոնում, դա մեր հայ իմունոլոգների մշակած ծրագիրն է, այդ հանքանյութերի բաղադրիչները, որոնք շատ հետաքրքիր ձևով ռեգեներացիա են տալիս։ Տեսեք, վնասված, կարմրած, այտուցված հյուսվածքը 1-2 օրում սկսում է գալ նորմայի, արտանետում է այդ խորոշների կուտակումները, լակունաների, սկսում է պահել գեղձը մոտ 20-25 օր, որպեսզի տակից հիվանդ բջիջների փոխարեն արթնանան նոր առողջ բջիջներ, եւ գրեթե կրկնություն չի լինում, շատ հազվադեպ, որ այնքան ամբողջ կյանքի մասին, այո, նույնիսկ մարդիկ կան, որոնք 20 տարի առաջ այս մեթոդով մշակվել են եւ իհարկե հիմա ավելի հզորացրել ենք դա կոմպլեքս ծրագրերով, ապարատներով, բայց նույնիսկ եղել են մեծահասակների մոտ հատկապես ավելի հեշտ է, երեխաների մոտ մի քիչ դժվար, բայց երեխաներին էլ մենք հետևողական տարվա մեջ 1-2 անգամ հսկում ենք, որպեսզի նման երեխաների մոտ կրկնություն չլինի։ Այսուհետաբար երեխայի վրա այն կիրառելիս քանի տարի հետո եղել է դեպք որոշ ժամանակ։ Այո, ես ինքս ինձ վրա եմ կիրառել արդեն 4-րդ տարին է, նկատի ունեմ երեխաներ ունեն, որ շատ հազվադեպ, այդ էլ շատ փոքրիկների մոտ 3.5-4 դեռ, որ իմունիտետը լրիվ չի ձևավորված եւ իհարկե մշակումը տեղային մի քիչ դժվար է լինում։ Արմինե, պետք է նշեմ, որ սարքը լազերային է, անցավ է, այո, ոչ ինվազիվ է։ Կա անցավ պահը եւ կա մի պահ իհարկե բժշկի մասնակցության, դա ամենը վարկյաններ է տևում, սակայն դա սարքի հետևանքը չէ, այլ մաքրման, այո, մաքրման մշակման պահն է, այդքան տհաճ, այո։ Եվ նաև խնդրեմ, կարծում եմ շատ ծնողների, ովքեր պարզապես տարվա մեջ գոնե 2 անգամ աշնանը եւ գարնանը ունենում են երեխայի հետ կապված նման խնդիր, շատ կհետաքրքրի, թե ինչ գնային սահմաններում է տատանվում։ Տեսեք, ընդհանուր այդ նյութերը իրենց պրոցեդուրաներով եւ այլ օրը 10,000-ի սահմանում է, բայց անհրաժեշտության դեպքում, եթե թույլ իմունիտետ ունեն, հնարավոր է երեխայի մոտ լինի ճիճվակրության, ֆոնաղիքային միկրոֆլորայի շեղում, բրոնխային լորձաթաղանթի, այդ դեպքում հավելյալ ունենք բիոռեզոնանսային կամ ապարատային մեկ այլ ծրագրեր, մոտավորապես 50-60,000 ընդհանուր կուրսը իրար հետ լինում, դա բավականին լուրջ
ազդեցությամբ ծրագրեր են, այսինքն շատ խոր է, իսկ եւ ներսն եք մաքրում եւ տեղային ենք մշակում, իսկ մեծահասակների համար 3 օր է, այո, այցելությունը 3 օր այցելությունն է, բայց կարող է լինել պարազիտար ֆոն, որը 21 օրյա ծրագրեր նշանակվի նաեւ տնային, սակայն զուտ նշիկների խնդիրը վերացնել է 3 օր, 3 օրում դուք հսկայական երևի մոտ 60-70% փոփոխություն ունենում եք, իսկ հետո ասցի 21 օր դեռ մեր օրգանիզմի ռեգեներացիան կատարում է ներսից եւ այդ 3 օրվա այցելությունը, որը 1 կուրս նա հենց համարվում, ինչ արժե։ Դա 30,000։ Այո։ Դա հիմա 30,000։ Արմեն, այ ամրան այս ամիսներին ճիշտ է դա կիրառել, թե պետք է աշնանը կիրառել։ Հիմա օրինակ հեշտ է, չնայած հիմա էլ ասեմ, որ բավականին շատ են երեխաները, մեծերը բողոքում կոկորտի քերոցից, խեղտոցից, ջերմության բարձրացումներից, որտեղ օթորակիչներ քրտնել սահմանը։ Նաև դիմակների կիրառումը։ Դիմակներ բոլորը ազդում է եւ պետք է անպայման հետևել նաեւ այս շրջանում։ Մենք միշտ զմռանքով, ես միշտ զգուշացնում եմ ծնողներին, հսկողություն պահում ենք եւ սեզոնը մոտենալուն վիրուսների։ Ամեն տարի է դա եղել անկախ այս վիրուսից։ Մենք միշտ աշնանկող մեկ անգամ եւս նայում ենք, եթե կարիք կա մի հատ կրկնակի անում ենք, դա արդեն անվճար, որպեսզի այսինքն կարելի է գործը հասցնենք իր լավ արդյունքին։ Եվ քանի որ այս տարի հանգստի մեկնելն էլ գրեթե անհնար է դարձել, կարծում եմ ճիշտ ժամանակն է ամբողջ օգոստոս ամիսը հատկացնել երեխայի իմունային համակարգի ամրապնդմանը, ինչպես երևում է, եւ շատ երեխաների իմունիտետները թուլանալու է, հատկապես հազ, խորխարտադրություն, թուլություն, այսպիսի երևույթներ բացի տոնզիլիտը լինելու են, այնպես որ արժի այդ ամբողջը մշակել, մաքրել, քանի արցակուրտներ են, հարմար է։ Իսկ մեծահասակների մոտ ավելի բարդացումներ են լինում, ուզում եմ ուշադրություն դարձնել, սկսած 25-30 տարեկանից մինչև նույնիսկ 50 տարեկան, 60 լինում է կոկորտային խնդիրներ, եւ այս մեթոդը ցուցված է նաեւ նրանց, ովքեր թվում է, թե նշիկները հանված չեն, բայց իրենք անգինա չեն ընկնում, բայց ունեն օրինակ ուժեղ խոխեղտոցներ, կոկորտում սպազմեր, ունեն վահանաձև միշտ կասկածում են վահանաձև գեղձ, իրականում դա նշեցի հնարավոր է նաև այդ լիմֆատիկները լինեն։ Իսկ այ եթե վահանաձև գեղձի խնդիրը զուգակցվում է նշիկների խնդրով, այդ սարքը կարելի է գործադրել։ Այո, այդ մեթոդները կարելի են։ Դրանք բնական են, մենք կարգավորում ենք նաև շատ հետաքրքիր ձևով վահանաձև գեղձի ֆունկցիան, դրանք էլի բնական նյութեր են, յոդի, սելենի հատուկ օգտագործմամբ, որը շրջանցում է շատ-շատ պրոբլեմներ եւ բերում է կարգավորման եւ հիպոթիրեոզը եւ հիպերթիրեոզը եւ հանգուցների առաջացումը։ Մենք խոսել ենք այդ մասին, որ վահանաձև գեղձը կարող է կապված լինել տարբեր պրոբլեմների հետ մեր օրգանիզմում, եւ առաջիններից մեկը, որը ես այս վերջերս ուղակի համոզվում եմ գնալով, դա կոկորտային խնդիրների քրոնիկ վիճակն է եղել այդ մասին, որը անդրադառնում է բնականաբար, որը անդրադառնում է նաեւ վահանաձևի վրա։ Իհարկե սրտի պրոբլեմները չենք մոռանում, ողնաշարային, հոդային ցավերը, մկանային ցավերը, ոտքերի թուլությունը քրոնիկ տոնզիլիտների ժամանակ նույնպես տարածված է։ Այս դեպքում իհարկե նաեւ տոքսինների մաքրում ենք առաջարկում, մկանային աշխատանք, եթե սրացած է սիրտ, թոքային անբավարարության դեպքում, նաև կար անհրաժեշտության դեպքում շնչառական վարժությունները համար առաջի օգնություն։ Այո, շնորհակալություն Արմինե, եւ իհարկե մեր հեռուստադիտողին կարելի է ուղղորդել, զանգահարեն ձեզ եւ կապվեն։ Այո, արգել հեռուստադիտողներ, օգոստոս ամիսը, քանի որ պասիվ է լինելու բոլորիս համար եւ հանգստի մեկնելն էլ գրեթե անհնարին է, չհաշված մեր հանրապետության սահմաններում 1-2 օրով ինչ որտեղ այցելել է, իհարկե ճիշտ ժամանակն է զբաղվելու այն առողջական թերի խնդիրներով, որոնք ամբողջ ուսումնական տարվա ընթացքում անհանգստացնում են եւ ծնողներին եւ երեխաներին, եւ այնպես որ ճիշտ ժամանակն է զբաղվելու ձեր առողջության կարգավորմամբ, դիմեք Aeroflexarm, եւ իհարկե 3 օրվա ընթացքում կարող եք հրաժեշտ տալ նշիկների հետ կապված ցանկացած խնդրի։ Իհարկե մանրամասները ձեզ այնտեղ կբացատրվի, կներկայացվի եւ կնշանակվի ձեր առողջությանը, իհարկե համապատասխանող ծրագիր։ Եթե չկան այլ խնդիրներ, նաև իհարկե այս ծրագիրը բավական կլինի ձեզ համար, եթե կան հարակից խնդիրները, նույնպես կլինեն Արմինե Գրիգորյանի անձամբ ուշադրության կենտրոնում։ Շնորհակալ եմ բոլորի ուշադրության համար, եղեք առողջ, մենք կհանդիպենք։ Հաղորդման հովանավորն է Aeroflexarm վերականգնողական կենտրոնը։